Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման ուրաց խմած մի խոսքով գնացինք առաջ. Ասում է գիտնականները պարզել են, որ ամենաբաց բերան կնիկը այդ հարբած տղամարդն է. Արա մեկը բոբշում ուրաց, մտնում է խանութ, այմ ասում է ես ինչը, ասում է դամբուլը, ասում է 3 կիլո կշռի, բայց հատիկ ֆոլգի մեջ կփաթաթ է ստեղեն տանը, որ ասում է կես ժամետի փաթաթով պրծնում, ասում է ես ինչը, ասում է կլուբնիկը, ասում է կիլո կեսել դրանից կշռի, բայց հատիկ ֆոլգի մեջ կփաթաթ է ստեղեն տանը, որ ամի կես ժամ 40 րոպել ես կլուբնիկն է փաթաթով, տնում է և ֆրմ է մեկ, ասում է բա ես ինչը, ասում է էտի գրեշկայա, բայց ծախուչի ցավը տանեմ. Ասում է տրակտորիստ վզգով որոշեց թարգի խմելը, թարգեց պրծավ ու 6-րդ օրը հասկացավ, արա ոչ թե ինքը տրակտորիստ վզգոնը, այլ բժիշկ Խաչատրյանն է, որ 12 տարի առաջ եկել էր գյուղ պրոստը ձուկ բռնելու. Ոչինչ, հեսա ես այդ անտեր շիշը կգտնեմ. Ասում է նարկաման ինքը ծած մոծակը 2 ժամ շարունակ մտածում է, թե ինքը գերձայնային ռմբակոծիչը։ Մնեկուրից, տակը գրելա տրավու, դիմ իդիոտ վ օֆիս, վսյո սմյուցը ի նիվազможно ռաբոտայց։ Ասում է եթե դուք վախենում եք չաղանալուց, ապա քնելուց առաջ մի 100 գրամ կոնյակ խմեք, որովհետև կոնյակը օգնում է քիչ վախենալ։ Երկու ընկեր նստած խմում են, ես մեկն ասում է ապերքելես բաժակով խմենք են մարդկանց կենացը, ովքեր մեր հետ չեն, ես մինգերն ասում է ապեր դի կարաս մի քիչ արագ լցես, քանի չեն եկել։ Ասում է պատկերացրու ստեղ ես ապրում ու խմած գալիս ես տուն, պիզդեց։ Գագուլի, չի ես դու մտածում, որ ես վատ հայր եմ եղել քեզ համար, ասում է պապ լավ էլի զզվծի լիմանունը Լեռնիկա։ Ասում է ապե, բայց վստահ ես, որ ես ծխել եք թարգենք։ Ասում արա խեղճ մարդը տենց է չհասկացավ կնիկը ոնց էր պալի տարե, որ ինքը ուռած է։ Ասում արա մեկ էին տիպի խմած էր, որ եկավ կայնավ ծառի տակ, ղայշը քանդեց, շլվարի ցեպը սիրուն իջեցրեց, ղայշը բռնեց, շռեց տակ ու գնաց։ Երկու ընկեր իրաց կնանիք հետ եթում են օբեկ լավ ուտում խմում ուրախանում են, ոպշում ներրած գալիս են տուն, մեկ էլ ես մի կնիկը զանգում այն մի սկնդան, ասում է լսի, ասում է ոնց հասակ տուն, արա ասում է սուս շանոյին դրեց գլխիս, ասում է ասֆալտի վրա անձի, ասում է լողացի, ասում է պարկել էի ասֆալտի վրա, ապես սխիս ծևեր էի անում, յանի լողացել եմ, ասում է աղջի դու լավ ես պրծել, ինձ էլ նույն ձևի, ասում է լողցի, բայց սկի նոր լողցի։ Բարի փերին շշնջաց մոխրոտիկի ականջին, ժամը 12-ին կախարդանքը կթողնի և քոմոտ սուշնյակ կկոխի։ Ես հերը ոպշեն պտի առավոտ բալուսով գնա ձուկ բռնելու, պաբիրոշ չի լում մոտ, ասում է դեխանոտները պակ կլնի, էթում տգու սիգարետներն է վեկալում, չի իմանում որ լեցած ու սիգարետները, էթում է ոպշեն որվա վերջ բանից պարզվում է, որ ինքը բռնելա 4 ատակուլա 6 ատել կետ։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։